Գոյի մարդասիրական հիմնադրամը հիմնել է տեղահանված արցախցիների համար խեցեգործության արվեստանոց ուսումնարան, կերամազարդ անվամբ։ Երևան քաղաքում կերամազարդ խեցեգործության արվեստանոց ուսումնարանի բացման արարողությունը տեղի ունեցավ հոկտեմբերի 21-ին։ Այստեղ բացառիկ հնարավորություն է ստեղծված 2020 թվականի պատերազմի արդյունքում տեղահանված արցախցի արվեստագետներին աշխատանքային, մասնագիտական, ստեղծագործական և կրթական միջավայր ապահովելու համար։ Գոյի մարդասիրական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Ազատուհի Սիմոնյանը Արմլուրի հետ զրույցում ներկայացրեց նախաձեռնության հիմնական նպատակները։ Մեծ ծրագիրը ստեսվեց արվեստանոց ուսումնարան հիմնելու։ Բուն նպատակը արցախցի տեղահանվածներին ապահովել աշխատանքով, զբաղմունքով, տալ նրանց եկամուտի աղբյուր, միջավայր ստեղծագործելու, իսկ երեխաներին կրթել, կապել միմյանց, ստեղծել, այսպես ասած, մեկ արցախյան փոքրիկ անկյուն։ Իհարկե, քանի որ մենք գտնվում ենք Երևանում և Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի հետ ունենք բուրը համագործակցություն և կարողանում ենք համագործակցել, իրենց հետ նույնպես քննարկեցինք, որ կարողանանք ապահովել այստեղ այս տարածաշրջանի մանկապարտեզների, դպրոցների, սաներին և իրենք նույնպես ունենան այս հնարավորությունը ստանալու այստեղ անվճար դասընթացներ և ընդունություններ։ Այս պահին մենք ունենք թվով 5 արցախցի, որոնք աշխատում են և առաջիկայում սպասում են արցախցիների երեխաների այցերը այստեղ։ Նկատենք, հիմնադրամի ջանքերով տեղահանված արցախցիների ընտանիքները կկարողանան իրացնել իրենց մասնագիտական հմտությունները, ստեղծագործել ապահովելով իրենց վաստակը։ Այս ծրագիրը ունի նաև կրթական բաղադրիչ, որի շրջանակում տեղահանված արցախցի երեխաները կմասնակցեն նկարչական և խեցեգործական դասընթացների։ Իսկ ծրագիրը իրականություն է դարձել մի շարք հիմնադրամների և Սփյուռքահայ անհատ բարերարների, Սփյուռքյան համայնքների նվիրատվությունների աջակցությամբ։